Ողջույն, սիրելի 6-րդ դասարանցիներ։ Կրկին դասը 6-րդ դասարանում։ Առարկան մաթեմատիկա, թեման 18-ական կոտորակների բազմապատկում։ Ինչպես բազմապատկենք 3.5 18-ական անգամ 0.7 18-ական կոտորակները։ Դրանք գրում ենք իրար տակ ու առանց հաշվի առնելու ստորակետը կատարում սովորական բազմապատկում։ 7 անգամ 5.35, 5-ը գրած 3-ը պահած, 7 անգամ 3 21, 3 էլ ունեն 24։ Քանի նիշ կա երկու թվերում միասին ստորակետներից հետո 1, 2, աչից հաշվում ենք 2 թվանշան ու դնում ստորակետը։ Ստացում է 2.45 100-երորդական։ Ուրիշ թվեր բազմապատկենք իրար հետ 4.5 տասնորդական և 1.4 տասնորդական թվերը։ Ահա, գրում ենք սովորական իրար տակ ու կատարում սովորական բազմապատկում, ինչպես կբազմապատկենք 45 անգամ 14-ը։ 4 անգամ 5 20, 0 գրած 2-ը պահած, 16, 18, 1 անգամ էլ 45, ու նորից հաշվում ենք ստորակետից հետո 2 թվանշան ու դնում ստորակետը 1, 2, 6.30-100-երորդական, որը նույն ինքը դուք գիտեք 6.3-10-որդականն է։ Հիմա մի փոքր նիշերը շատացնենք, ինչպես բազմապատկենք այս երկու թվերը։ Իդեպ ասեմ, բազմապատկման ժամանակ պարտադիր չի, որ այնպես գրեք, որ ստորակետը լինի ստորակետի տակ։ 3-ով բազմապատկում ենք այս թիվը։ 3 անգամ 5 15, 1-ը պահած, 3, 1 էլ ունենք 4, 9, 6, 5-ով ենք բազմապատկում։ 25, 5, այդտեղ 2-ս ունենք մտքում պահած, 5 անգամ 1, 5, 2-ս էլ ունենք 7, ուրեմն այնուհետև 5 անգամ 3, 15, 5-ը գրած 1-ը պահած, 10, 11, և 1-ով ենք բազմապատկում ու ստանում ենք սա, գումարում ենք իրար, հաշվում ենք ստորակետից հետո քանի նիշ կա, 1, 2, 3, 4, 5, այստեղ հաշվում ենք 5-ը նիշ, 1, 2, 3, 4, 5, ու փորձում ենք կարդալ, առաջին նիշը ստորակետից հետո 10-որդականը, 100-երորդականը, այնուհետև 1-ը 1000-երորդականը, 10,000-երորդականը և 5-ը 100,000-երորդականը։ Կարդում ենք հետևյալ ձևով 3,54,195 100,000-երորդական։ Լուծենք խնդիր։ Հեծանվորդը 3 ժամ գնացել է 15,6 տասնորդական կիլոմետր ժամ արագությամբ և 4-ը ժամ 17,3 տասնորդական կիլոմետր ժամ արագությամբ։ Այս 7 ժամերի ընթացքում որքան ճանապարհ է անցել հեծանվորդը։ Գիտենք, ճանապարհը գտնելու համար արագությունը բազմապատկում ենք ժամանակով։ Նորից եմ կրկնում, ճանապարհը գտնելու համար արագությունը բազմապատկում ենք ժամանակով։ Այստեղ ստանում ենք 46.8 կիլոմետր։ Իսկ այստեղ ստանում ենք 69.2 տասնորդական կիլոմետր։ Այնուհետև գումարում ենք իրար կիլոմետրերը ու ստանում ենք 116, ուրեմն կիլոմետր, 116 կիլոմետր պատասխան։ Հաջորդ խնդիրը ունենք ուղանկյուն, որի լայնությունը 3.4 տասնորդական սանտիմետր է, երկարությունը 6 անգամ մեծ է լայնությունից։ Գտնել մակերեսը։ Դուք գիտեք, եթե 6 անգամ մեծ է, ուրեմն 3.4 տասնորդականը պետք է բազմապատկենք 6-ով։ Ստանում ենք 20.4 տասնորդական սանտիմետր։ Իսկ մակերեսը գտնելու համար լայնությունը բազմապատկում ենք արդեն գտած երկարությունով ու ստանում ենք
4-ով բազմապատկում ենք, ստանում ենք 130, ուրեմն 4-ով բազմապատկում ենք 136, 0-ով չենք բազմապատկում, 3-ի տակից չենք գրում, 2-ով բազմապատկում ենք, ստանում ենք 68 ու գումարում ենք իրար, հաշվում ենք 1, 2, դնում ենք ստորակետ, 69.36 100-երորդական սանտիմետր քառակուսի։ Տնային աշխատանքը ֆիքսում ենք։ Ցտեսություն։ Ինձ համար շատ կարևոր է ձեր արձագանքները։ Խնդրում եմ, արձագանքեք, ինչ տպավորություն եք ստանում։